ترى يا باشا، يف هوكنال مارتن كوسيلوت مش بس بايرس اكنا اسم يس هوكنال هوكنالوت بايت زيس كارتو اخنالين يرسون چور سنگ تاری چه مطاف یف هاروز تاری ال چه مطاف هایری ویغه ته اس اشخار ایرنی چین چه نشکای اسنو هسکاتسک یته دوک ունեք արժեք, ձեզ պետք է վերացնեն, որպեսզի ան արժանիները գան, որոնք ոչինչ չեն հասկանում, դառնան կառավարելի։ Հայազգը միշտ խոչընդոտ է եղել անգլիացիների համար, և միշտ էլ խոչընդոտ կլինի, նրանք այդպես են կարծում։ Նույնիսկ այս պահերին, երբ որ ավելի մանրամաս են ճշտում ես ամեն ինչ վերլուծում և դնում թվաբանական ձևով ամեն մի XYZ իր տեղը և այդ հավասարումները լուծում, տեսնում ես, որ ամեն ինչ գալիս է նորից նույն կենտրոնից և խաբեություն է այս ամենը։ Իսկ ներսից նրանք չեն համարձակվի, եթե ներսը ամուր է, դրսից չեն համարձակվի դա ոչնչացնել, քանի որ աշխարհը այսօր այլ աչքերով է տեսնում։ Սկսենք էստեղից։ Մարտ ամսին հանդիպում են Բլինկենն ու Էրդողանը, Բլինկենը գալիս է Թուրքիա, Էրդողանը հետ հանդիպում, որ Արցախը հետո դրանից հետո Հայաստանի վերջը տան և մի փոքր հայություն թողնեն իրենց կողության տակ, այդ տարածությունները ամբողջը, և ինչպես ասացին նոր Մետաքսի ճանապարհի վրա, կառուցեն այդ երկաթգծերը արագընթաց, որոնք կմիացնեն Չինաստան, Հնդկաստան և ամբողջ արևելքը Անգլիայի արևմուտքի հետ, ինչպես նաև վերին ճանապարհով Կանադա նահանգների հետ, բայց ամբողջ աշխարհն են այդ ձևով միացնելու, որպեսզի իրենք կարողանան ամեն ինչ ստանալ այդ երկրներից։ Ինչն է այստեղ պատճառը, քանի որ գիտությունն ու տեխնիկան զարգացավ և միևնույն ժամանակ նրանց պահանջները, այսինքն եթե մենք վերցնում ենք մի վայրի կենդանի կամ թռչունի, օրինակի համար թեգուս առուծին, առուծը օրերով որս է ման գալիս, միգուցե ամեն օր է գտնում, միգուցե մի քանի օր է մեկ, այդ որսը ուտում, որից հետո նա ոչ բնությունն է կեղտոտում, ոչ բնությունն է փչացնում, և 100 առուծ ավելի քիչ պահանջներ ունեն այս աշխարից, քան մեկ մարդ։ Մեկ մարդը ոչ թե Աֆրիկայում կամ Հայաստանում ապրող, այլ Անգլիայում և Միացյալ Նահանգներում, Կանադայում, այլն ապրող։ Այսինքն նրա վրա ավելի մեծ ռեսուրսներ է ծախսում, և քանի որ նրանք աճում են և միևնույն ժամանակ նրանց բարեկամություն ազգը մեծանում է և այլն պահանջներն էլ մեծանում են։ Եվ դրա համար ստեղծել են նաև այս երրորդ համաշխարհային անորոշ պատերազմը, որը անորոշություն է հատկապես հայերիս համար։ Եվ այստեղ Բլինկենի առաջարկին Էրդողանը պատասխանում է. Ես հայերին երկրորդ անգամ կոտորելու չեմ գնա։ Էրդողանը սա արտահայտվել է մի տեղ և այդտեղ տվել են նրան մեծ գնահատական այդ արտահայտությունը անելու համար։ Ինչն է այստեղ հարցը։ Ճիշտ է, ես նրանց կենթարկացնեմ, բայց նրանց չեմ ոչնչացնի, որպեսզի նորից 100 տարի հետո դուք ինքներդ չստիպեք աշխարհին, որ մենք կեղտոտ փչացած ազգ ենք, քանի որ ձեր հրահանգն են կատարել, չեն կարող ասել, ձեր հրահանգներն են կատարել, բայց մի քանի արտահայտություն կանեմ վախեցնելով հայերին։ Սա փաստ է, և Էրդողանը և թուրքերը լավ էլ հասկանում են, որ իրենց այսօր ասում են, այ լակո, դուքարով խփի այսինչի պատուհանին, մեղավորը դու ես, բայց երբ որ արդեն աշխարհը պետք է հանդարտվի, հենց իրենք են առաջինը հայտարարելու, որ Էրդողանը կարող խփեց հայերի պատուհանին։ Այս
Հարաբերական իմաստով ինձ թվում է պետք է հասկանաք, այստեղ ինչ է կատարվում։ Եվ Էրդողանը մի քանի արտահայտություն միայն կատարեց և ասաց, որ հայերը թող մոռանան իրենց պատմությունը։ Դա ոչ թե Էրդողանի խոսքներ, Էրդողանը ասաց, որ ձեզ փորձում են այսպիսի իրավիճակի բերել։ Մենք գործ չունենք դրա հետ։ Էրդողանը նաև զգուշացրեց այս ոչխարին, որ ոչխար, սրանք քեզ ստիպելու են տարբեր բաներ, միևնույն ժամանակ ստիպելու են, որպեսզի Իրանի և Ռուսաստանի վրա հարձակվեն այդ քու տարածություն Ադրբեջան կոչվածով։ Հետագայում, երբ որ աշխարհը հանդարտվեց երրորդից հետո, դու և քու իբր ազգ ցեղատեսակ կոչվածը դառնալու եք իզգոյ ամբողջ աշխարհի համար, և իրանցիների, և ռուսների, և հայերի, և ամբողջ աշխարհի համար։ Սրանք իրենց պոչը քաշելու են, և հենց իրենք են արտահայտելու մեղավորը դու ես։ Եվ Բլինկենը սրան առաջարկեց, սրան միջապես համաձայնվեց, Հայաստանից էլ կտրտում են մասերը տալիս իրեն, հետագայում ամբողջ Հայաստանը, դրա համար է ասում Արևմտյան Հայաստան, դա ոչ թե ինքն է ասում, այլ սրանց նաև տերերի խոսքերը սրա բերանով է ասում հայերիս, որպեսզի մենք չհասկանանք, թե ով է։ Դրա համար, երբ որ ասում եմ դուրս եկեք, այդ Բագրատ Սրբազանն է, թե ով է, ամբողջը միասին դուրս եկեք, և անգլիական, և ամերիկյան դեսպանատների դեմը, ասեք, որ այս սրիկաներ, գիտենք այս ամենի կատարողը դուք եք, ինչ եք ես բորինիներին շախտվել մեզ վրա, անհարմար է, աշխարում ամեն ինչ էլ հասկանալ է, թե դուք ինչեր եք կատարում։ Եվ այսօր Ամերիկայի արդյունաբերությունը կրախի առաջ կանգնելով, նրանք ստեղծեցին Ռուսաստանին, զրկեցին իր նավթագազը վաճառի, հետագայում Ռուսաստանը հետադարձ ճանապարհով Ադրբեջանով է վաճառում, այդ պատճառով Ռուսաստանին, և որ Ուկրաինայի դրուժբան նավթամուղ, գազամուղը, որը 2 մետրից ավելի տրամագից ուներ կոմունիստների ժամանակ, դրանք ամբողջը փակել տվեցին, ճիշտ է, որ Պուտինը և ռուսները պետք է սրա հետևնել համբուրեին, ինչպես նաև ռուսական մի քանի խոշորագույն քաղաքական գործիչներ նշեցին իմ ասածը կրկնելով, որ Բոսֆորի դարդանելի համար մենք թուրքերի հետ դավաճան չենք դառնա հանուն հայերի։ Այսինքն այստեղ սրանք դրել են այնպիսի պայմաններ, և բայց Բոսֆորն ու դարդանելը դա անգլիական ուսներին ժամանակավոր տրվել է Էրդողանին, կարային ժամանակավոր տային հույներին, կամ այլ ազգի, կամ Եվրոմիությանը, բայց տվել են սրան, և հարցը դա է, և Ռուսաստանը ունի մեկ հնարավորություն ոչնչացնել հայեր վրացիներին, իր գազը մի քանի տարի վաճառել Եվրոպային, որից հետո արդեն Ռուսաստանին հենց Ադրբեջանով կոչնչացնեն, Իրանը ոչնչացնելուց հետո, կամ նախ Ռուսաստանին, հետո Իրանին, քանի որ Ուկրաինային տրվում է այնպիսի զենքեր, որ Ուկրաինան ոչնչացնում է ռուսական աշկերն ու ականջները ատոմային, այսինքն դա այն սիստեմներն են, որոնք ունեն, եթե բացադրեմ, որպեսզի պարզ լինի, եթե ամերիկացիք ունեն 1200 ատոմային զենք, ապա այդ սիստեմները հսկում են այդ բոլոր 1200-ը, որի ստարտը հենց տրվեց, նրանք արդեն սիգնալ են հայտնում, որ այս սրա ստարտը տվել է, և սրա ուղղությունը այս ուղղությամբ է, որպեսզի պաշտպանվեն դրանից։ Աշխարհի ամենահզոր պաշտպանությունը դա է, որը ռուսները և ամերիկացիք ունեն այդ հզոր սարքերը, և ամերիկացիք այսօր ոչնչացնում են Ռուսաստանի այդ սարքերը, որպեսզի ռուսներին իզգոյ դարձնեն, միայն դարձնեն տարածություն, ատոմային զենք չունենալով, կապիտուլյացիայի ենթարկվեն, ինչպես կապիտուլյացիայի ենթարկեցին հայերին հենց ներսից, նույնը Ռուսաստանում կկատարեն հենց ներսից իրենց ազնվությունները, ինչու՞ չէ նաև Պուտինին դնելով։ Եվ այստեղ սա գնաց այդ համաձայնությանը, երրորդ համաշխարհայինից հետո, ճիշտ է, մենք չենք լինի, բայց սրանց իրավիճակն էլ Էրդողանը մի քիչ աչք է քաշվել այդ ամենից, բայց այս ոչխարը կստանա նաև իր
պատասխանը, այստեղ դա չի հարցը։ Եվ այս պահերին Բագրատի շարժման Պուտինը հրահանգ տվեց նաև իր երկու ստրուկներին, ԿԳԲ-ի գործակալներին, որ մեկ խառնվի դրան, Նիկոլի մնալը մեզ օգուտ է, եւ այս ոչխարը չհասկանալով, որ այս ոչխարը իմիջիայլոց ինքն էլ է լրտես, այս բոլորը լրտեսներ են, ու մասին խոսում են բոլորը լրտեսներ են, եւ այս ոչխարը միգուցե իր նպատակն է Ռուսաստանը եւ ինչպես Արցախը կատարվեց թմրանյութի տակ, ինչպես ասում են բժշկական նարկոզ տվեցին, Արցախը վերցրեցին, նույնն էլ Ռուսաստանը, եւ սա Նիկոլի նման առաջի դերակատարն է, ինչպես նաեւ սրանք այս օրերին լուր են, ոչ թե սրանք բարձրացեցին, որ իրենց անդամները այդ ոստիկանների 99%-ը իրենց մոտիկ ծանոթ, իրենց աշխատակիցներն են եղել, որ բոլորին էլ հրահանգ տան, թեկուզ իրենց գրպանից գումարներ տան, ասեմ, վեր են գեկտեղները, Նիկոլին մեկ պաշտպանի, այսօրվա դրությամբ 20 րոպեի հարց է Նիկոլին վերացնելուց հետո այդ գումարները Հայաստանը կվերադարձնի իրենց։ Եվ այս սրիկաները նորից գնացին նույն կեղտոտ քայլին։ Այստեղ ինչն է կարևորը, Հայաստանում շեշտում են, որ Մակրոնը ասեց, թե պետք Մակրոնի կինը հանդիսանում է արիստոկրատ, եւ Մակրոնը ինքն էլ իրեն նման ձևով է պահում, Մակրոնը ասել է, որ հապկից դուրս չգաք, Եվրոմիությունը եւ ՆԱՏՕ-ն եւ ոչ ոք ձեզ չի ընդունելու, այսինքն Մակրոնը կոնկրետ հրահանգ է տվել, որ դա վերևից է արված, ձեր ոչնչացումը պաշտպանվեք, եւ միակ ձեր պաշտպանությունը միգուցե հապկի մեջ մնալն է։ Սա է Մակրոնի առաքելությունը, թեպետ այս ոչխարին նույնպես ԱՄՆ-ի պաշտպանության զամերը եկան եւ հրահանգեցին, որ Տավուշը եւ մնացածը պետք է տաս, եւ ամբողջը կտոր-կտոր տալով պետք է հասնես Երևանին, եւ ամբողջը պետք է տաս։ Սա է այս ամենը, որը դուք մինչ օրս լավ էլ չեք հասկանում, իրականում ով է հրահանգ տվողը։ Հիշեք ընդմիշտ, եթե աշխարհում մի շուն էլ է սատկում առանց Անգլիայի թագավորության հրամանի, այդ շունը չէր կարող սատկել, ես չեմ ասում մարդ, կամ չեմ ասում 120 հազարանոց կամ մի քանի միլիոնանոց նաև Պաղեստինը, որոնք նույնպես հանդիսանում են տվյալ տարածության էթնիկ բնակիչների։ Եթե մենք էթնիկ համարենք ամբողջ այդ տարածաշրջանը, ապա միայն հայերը սու իրենք են էթնիկ համարվում, թեպետ պարսիկները մեր ճյուղերից մեկն են, ինչպես եվրոպական տարբեր երկրներ, թեպետ նաև պարսիկները հիմա իրենց հայտարարում են, որ մեզնից հին ազգ են, քանի որ աշխարհի տերերի նպատակն էր մեզ ոչնչացնելը, ապա իրականությունը դա է, որ եղել է միայն Պաղեստինը եւ մենք այդտեղ ուրիշ ոչինչ չի եղել։ Հիմա ավելի մանրամասը դիտարկենք այս ամենը։ Եթե մենք դիտարկում ենք Թուրքիա, հետո դիտարկում ենք Իրան, որի վրա նաեւ ջհուդները ազգում են, այստեղի հարստությունները, Ռուսաստանը ճիշտ է շատ մեծ է Իրանից, բայց Իրանի բնական հարստությունները չեն զիջում Ռուսաստանի հարստությանը ըստ իրեն տարածության եւ բնակչության չափի։ Միշտ գտնվում էին պատժամիջոցների տակ, եւ պատժամիջոցների տակ այդ երկիրը ոչ միայն գոյատևեց, այլև գտնվում է նաեւ ոչ վատ իրավիճակում։ Այստեղ բոլորը այդ ցեղատեսակները, որոնց արայի թերակղզին արաբական են հիմա ասում, այդ թերակղզում տվեցին արաբական միացյալ Էմիրություններ, Եմեն եւ այլն, այս բոլորին, եթե լավ ուսումնասիրեք նաեւ պատմությունը, կտեսնեք, որ ամենքը մի ցեղատեսակ են, ցեղատեսակներին տվեցին, եւ նրանք 10, 20, 100 երեխաներ ունենալով, այսօր ինչ որ բոլորը միասին, եթե վերցնես, մի 30 միլիոն մարդ էլ չարժեն, այստեղ չկան այդքան էլ
որ համարեն, որ նրանք արագ աճեցին, մի մասը Եգիպտոսից էս մի քանի երկրները տեղափոխվեցին եւ այլն։ Նույն է այստեղ Սիրիա, Իրաք, Եգիպտոս, նաեւ այստեղ պետք է այս ամբողջը պետք է վերցնեն նաեւ հրեաները, իբր ամերիկացի ոչինչ չարեցին, եւ այն պարտքերը, որ ԱՄՆ ունի Իսրայելի վերցնելով, այս ամենը կմարի։ Այստեղ հայերը, քանի որ իրանցիներին միշտ համարել են վերջին 100 տարում բարեկամներ, ինչպես նաեւ ռուսներին, հայերը թույլ չեն տա իրենց տարածությունից, որպեսզի Իրանը գրավեր կամ Ռուսաստանի վրա հարձակում լիներ։ Դրա համար նրանք մտածեցին Ադրբեջանը, որը նախորոք էր մտածած, որտեղից հարված կլինի և Իրանին, և հարված կլինի Ռուսաստանին։ Այստեղ Թուրքիան փորձում է մնալ չեզոք, բայց Թուրքիային այստեղ օգտագործում են նրա համար, որ եթե ոչ հայկական հարցը կբարձրացնեն, կկիսենք։ Եվ Թուրքիան նույնպես քաշվի, բայց եթե Էրդողանը մնա ավելի մեղմ ձևով, քան ինչ-որ մի նոր ուրիշը այս հարցում։ Եվ այսօր Հայաստանի վերացումը կատարում է Նիկոլը, իսկ եթե Նիկոլին անմիջապես փոխարինվում է, ապա այդ ամենը տեղի չի։ Չկարծեք, որ Պուտինին անտեղի էին դրել պրապրչիկին Գերմանիայից բերելով, որպեսզի Ռուսաստանը ոչինչ չասներ։ Եվ եթե նայում ես Ռուսաստանում աղքատությունը հատկապես այս մասում շատ վատ իրավիճակում է, նույնիսկ նրանց ապրելաձևը, տներ եւ այլն քանդվելու, մի քանի այստեղ այս մասերն են բժբժում, մնացածը ամբողջը դա ոչնչացված է։ Եվ եթե ասենք, որ Ուկրաինայի վրա հարձակումը սխալ էր, դա ճիշտ էր, քանի որ ամերիկացի կես մասերում տեղադրել էին արդեն իրենց հատուկ ծառայությունները և հատուկ սարքեր Ռուսաստանում հսկելու համար, ինչպես նաև այսօր Արցախի տարածությունում արդեն 5 կետերում 3-ը Ադրբեջանի, 2-ը Արցախի դրել են, և Շուշին դրա համար էր ուզում նաև Ալիևը ջհուդները, որպեսզի ամբողջ Իրանը հսկեն, և ամբողջ Իրանի տարածությունը այսօր հսկողության տակ է, թե ինչ շարժեր է կատարվում, ինչ է կատարվում, նույնը Ռուսաստանը։ Այնպես որ եթե այդ տականքը, սարդը անգլիական ասում է որոշ ժամանակ, նորից սկսում է պատերազմներ, և մենք պետք է պատրաստ լինեինք, որ Սովետական միության քանդվելուց հետո սա մեր վերջնագիրն է, և Արցախի հարցը 30 տարի ձգվելով, և այս կայզյոլները և իրենց հայր Լևոնի հետ ուտելով 100 միլիարդից ավելի, այսօր նստել են, իբր իրենք արդար են, Նիկոլն է մեղավոր, բոլորդ էլ մեղավոր եք, բոլորդ էլ գնդակահարության օդվացի տակ եք, այսօր չլինի, վաղը պետք է կատարվի հայերի կողմից։ Եվ այն փաստը, որ նրանք ինչ կատարում են, արդեն այս թվականներից ինձ արդեն պարզ էր, որ երբ որ Ուկրաինան էր փակում Եվրոպա գնացող գազը, դա ոչ թե ուկրաինացիներին էր վնաս, այլ Ռուսաստանին, Ռուսաստանին դրդում էին պատերազմ, նույնը, երբ որ այստեղ լեհերը հրաժարվեցին, Բալտիկով անցկացրեց Գերմանիա, և որից հետո էլ այս ուկրաինական պատերազմում դա տրաքեցրեցին, Պուտինը պետք է Հայաստանին պաստար, որպեսզի այս գազամուխ նավթամուղով ուղարկեր իր գազը, նավթը դեպի Եվրոպա։ Դրա համար էլ Փաշինյանը չհարվածեց այդ գազամուխ նավթամուղին, ոչ էլ հարվածեց այդ ջրամբարին միջենջաուրի, թե ինչ, այդ ջրամբարին Ադրբեջանում, և սա իրոք պայմանավորված պարտողական, և այսօր էլ Հայաստանը արդեն առանց կռվի կտոր-կտոր հանձնելով, նույնիսկ ազերիներն ու թուրքերն են ծիծաղում, որ ինչ է այսօր կատարվում Հայաստանում, և սա ոչ թե մեր վերացման
հարցն է. Ինչպես կարմրամորթները կանգնած մահացան, այսօր պատվի հարց է, եւ երբ որ պատվի հարց է եւ Երևանում ես տեսնում եմ տարբեր խոսացողներ, տարբեր քննադատներ եւ մարդիկ, որոնք պաշտոններ են ունեցել, այսօր չունեն, փողոցով ասնելից հարցազրույցներ եւ այլն, բոլորը ցրիկաներ եք, բոլորը ցրիկաներ եք, ասեցիք մեզ թողեք երկիրը, ձեզ թողնուեց երկիրը, ինչ արեցիք երկիրը, լրիվ ոչնչացրեցիք, եւ այսօր Բագրատ Սրբազանին, նա ճիշտ է, թե սխալ է, ես այդ մասին չեմ ասում, միանալով պետք է բոշեքին Հայաստանից վերացնեք, այս բոշեքը, սրանք բոշեք են, ջհուդներին Հայաստանում բոշա են ասում, այս բոշեքը նրանք ամոթ պատիվ ասած բառը չունեն, եւ սրանց բոլորին նախապատրաստել է, այս նաեւ այս լրբերին նախապատրաստել է բոլորին այս Լյուդմիլա կոչված տականքը, սրա կեսը, եթե որ ես ասում եի առաջինը սրանց պետք է վերացնել, դա ճիշտ է, եւ Լևոնն ու սա աճեցնում էին եւ Նիկոլին եւ Նիկոլի Աննային, եւ սրանք այս ջհուդներին, կարող եք ստուգել, որ նրանք ջհուդներ են, նայեք նրանց դիմագծերը, մեկ ֆիլմում ես ուղարկել եմ նաեւ դիմագծերը, ինչպես ճանաչել նաև ջհուդներին, նրանց ականջների բարձությունը քթից եւ աչքերից, մանգալու ձևը, շարժու ձևը, ինչպես Պուտինին է, եթե դիտարկեք, կտեսնեք, որ բոլորը սրանք ջհուդներ են, եւ այս ջհուդների վերջը պետք է տալ, եթե այս ջհուդների վերջը չեք տալիս, ապա այս ջհուդները պետք է հայերի վերջը տան, այսօրվա դրությամբ. Եթե դուք մեծ-մեծ խոսում եք, եւ այս խմբերը, այս խմբերը, այս հայկական շարժում, թե հայկական կուսակցություններ եւ այլն, ինչ ասում եք, դրանք բոլորը խաբեություններ են, եւ Սորոսի եւ սրանց միջոցով Հայաստանում, եթե չեմ սխալվում, 176 տարբեր Սորոսական ճյուղեր կային, եւ այդ սորոսական ճյուղերում 1-2 հրեա, 100,000 Երևանում բնակվող հրեաներից, եւ մնացածը բոլորը կատարել են այդ նույն ամենը, Հայաստանը ոչնչացնելու, Հայաստանը մակրազարդելու համար, եւ այսօր պատահական մարդիկ չեն սրանք այստեղ, պատահականը դուք եք մեր երկրում հայտնված, եթե սրանց պոչը չտակ, եթե սրանց պոչը խոզում եք, հայը կարող է թեկուս իր ունեցածով այսօր աշխարհում պայքարել իր ազատության, իր անկախության համար, միայն կարող են մեծ ռումբերով մեզ ռմբակոծել, ոչնչացնել, իսկ այն հարձակումը, ինչ որ տեղի ունեցավ Արցախում, եւ դա նկարագրում էին Բայրակտար, Բայրակտար, Բայրակտարը այդքան աշկ չուներ, որ ամեն ինչ տեսներ, այս սրիկաները հայտնում էին կոորդինատները, Բայրակտարն էլ վերևից խփում էր, եթե կոորդինատները վերևից չհայտնվեր, այդ անտառներում Բայրակտար չէ, Բայրակտարը լիներ, չէր կարող գտնել, եւ վախեցնելով Բայրակտարը, Բայրակտարը, ինչպես ինչ որ մեկին են ասում, նաև այս տականքին գրզոն, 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 ինչ է իրենից ներկայացնում, մի տականք, Նիկոլի Բաջանարը, պետք է գլխից խփել եւ վերացնել, նույնը սրան, նույնը այս բոլոր բոշեքին, այսօր սա է մեծ հսկողության տակ, ու սա է, իսկ մնացածը քաղաքում նույնիսկ շրջում են, եթե ամեն մեկին տեղում գյուլեք, ապա կտեսնեք, որ այս վաղը չէ, մյուս օրը սա էլ է փախչելու սրանք, էլ բոլորն էլ փախչելու են, եւ այսօր նաեւ այս հարցի մասին նորից խոսեմ, ենիչերները, ենիչերների բոլորը, մեկը գրել էր մեր հովոյի մոտ, որ ոստ են ճոկի, թե որս են, բոլորիդ նկարները եւ ձեր հենց որտեղ որ աշխատում եք այդ ոստիկանությունից, մենք բոլորի տանում ու ազգանուն տվյալներ, նկարներով, ամեն ինչ բոլորը ունենք, ունենք, եւ ձեզ կարող ենք ոչնչացնել,
Իսկ եթե լավ տղեկ եք, Արցախը, մեր սիրելի Արցախը ազնով է տականք Երևանում իմել փորձում է Բագրատ Սրբազանին միանա։ Դե թող խոսի, ասի ի՞նչն էր պատճառը, որ ինքը կտոր-կտոր ազնում էր նաև Արցախը, թուրքերի հետ պայմանագիր էր կնքում, թուրքերի հետ կամ Սամվել Բաբայան կամ Արցախցի ինչ-որ մեկը։ Սրանք բոլորը հայրենիք վաճառողներ են։ Եթե այսօր սա Հայաստանում ֆրֆռում է եւ տարբեր տիպի արտահայտություններ անում եւ թեկուս մյուսները, ապա այստեղ հայրենիք չկա, սրանց համար հայրենիք ընդհանրապես գոյություն չունի, սրանց համար միայն սուտ խոսեն եւ մտածեն, որ այդ սուտը կասնի։ Եվ եթե խոսում ենք ճշմարտությունից, ապա Արցախից եւ նրանց ոստիկանները փախան եւ այն անձնավորությունները, որոնք ժողովրդին ճնշում էին, այդ բոլորը Հայաստանում են։ Այսօր Հայաստանում ինչ է կանում նրանց նկատմամբ հասարակ քաղաքացիները, հասարակ այն ազգասերները, որոնք ասնում եք սրանց կողքով, սրանց մեկին դանակարել կամ վիզը կտրել եք, որ բոլորն էլ հասկանան, որ դրանց հետո մյուսների հետ նույնն է կատարվել։ Աշխարում չկա այլ մեթոդ։ Եթե տականքը տականք է, ապա տականքին պատժելու միակ ձևը նրանք գնդակահարելն է, որպեսզի մյուս տականքներին դա դաս լինի, եւ այդ մեթոդն է միայն ընդունելի։ Իսկ եթե լռում եք, լռությունը դա աննասունության տեսակ է, միայն աննասունը կարող է լռել, մարդը իրավունք չունի լռելու, իսկ եթե մարդը լռում է, դա մարդը դառնում է աննասուն։ Եվ այստեղ սրա նմաններից շատերն են փախել այնտեղից, թեկուս է Սամվել Բաբայանին, ինչի՞ չեք հարցնում, բա դու ո՞նց փախար, մի հատ արի բացատրի, դու մի ոտքդ այնտեղ էր, հիմա էլ առաջարկում ես տարբեր բաներ, Նիկոլի Կենգա հետ կերոխում ես անում, հետո ասում ես Արցախը սրանք հանձնեցին, սրանք բոլորը ստի թագավորությունն է, եւ Հայաստանում Հովհաննես Թումանյանը սխալ չէր գրել իր բոլոր հեքիաթները, դրանք հեքիաթներ չեն, դրանք այդ հեքիաթները այսօր իրականություն են դառնում, եւ իրականություն են դարձել մեր հայերի համար այդ ամբողջ հեքիաթ կոչվածները։ Պետք էր ժամանակին սրանց եւ բոլորը, ես այս մասին 18 թվականին եմ դեռ ասել, որ սա պատրաստել է եւ բերում է սրանց, դուք նայեք սրա դիմագծերին, սրա արտահայտությանը, եւ նայեք նրանց կազմին, նրանց ֆիզիկական հատկությունների, ոչ մեկը տղամարդու ֆիզիկական հատկություն չունի։ Ինչն է պատճառը? Պատճառը նա է, որ այդ ցեղատեսակը, այդ բոշեքը, նրանք ֆիզիկապես տղամարդիկ նորմալ չեն աճում։ Եթե ինչ-որ տեղ էլ լավ ուսումնասիրեք, ապա օլիմպիական խաղերը ուսումնասիրեք, սրանք ոչ մի մեդալներ շահած չունեն, ոչ մի անգամ, քանի որ իրենք տկար ազգ են, եւ նրանց միակ ճշմարտությունը սուտ խոսալ, երեսներին թքես, ոչինչ չպատասխանեն քեզ եւ կատարեն իրենց տերերի հրահանգը։ Դրա համար, եթե սրան չեք ոչինչ ասում, միայն շեշտը դրել եք սրա վրա, ապա սրան ոչինչ ասեք, իրենք կփոխարինեն այս մեկով, կփոխարինեն այս մեկով, ավելի կուժեղացնեն ձեր նկատմամբ ծեծն ու ջարդը։ Սա է ձևը։ Եվ այլ ձև մեկ մտածի, եթե բարոյականությունից խոսենք կամ խոսենք ճշմարտությունից, ճշմարտությունը մեկն է, ինչպես ասում են, սոխի դեմ սխտոր պետք է ծեծես։ Իսկ եթե այսօր Բագրատյան շարժումն էլ գնում է, ընկնում էս գյուղից են գյուղը, են քաղաքից են քաղաքը, որպեսզի սրանք պատրաստվեն, ամսի 9-ին արդեն պատրաստ եկել էին մարդիկ, պետք էր հարցը նորմալ դնել, անցնել հարցակման եւ դրանով հարցը փակել։ Իսկ եթե սրանք զորքին պետք է ուղարկեին ազգին ծեծեր, արդեն դուրս էր գալու մեծ պատերազմ, եւ այդտեղ արդեն պակված տղեր դուրս կգային պատերազմ, եւ այդ պատերազմը ավելի ցանկալի երևույթ էր, որ մլիցեքը սատկեին եւ սրանք սատկեին դեպի հայերի ինչ-որ մի
ինքնաս հազար էլ կեզով էր, բայց շմարտությունը դա է, այլ ձև չկա, եւ այս ձևով որ Ամերիկա կամ Անգլիա տեղադրել են այստեղ այս սրիկաներին, որ ոչնչացնեն, ցանկացած եվրոպական երկիր են դիտարկեք, նույն ձևով ոչնչացնում են կամ ստրկացնում են այդ երկրները. Եթե այսօր ոտքի չեք կանգնում եւ ազգը մտածում է միայն դեռ իր, ինչպես Վարդան Պետրոսյաններ ասում, դեռ իր զաբորին չեն հասել, իր չափարին չեն հասել, ապա սխալում եք։ Արդեն Հայաստանի չափարն են կոտրել, Հայաստանի վիզն էլ ծռել են։ Եթե այդ վիզը չդրսեք, սա վերջն է, սա ոչ թե վերջն է, հայերը մտածում էին 1915 թվականին դա եղավ վերջը, վերացան իրենք, բայց դա վերջ չէր, դա վերջն էր, իսկ սա վերջի վերջն, եւ վերջի վերջը բերում է մի այնպիսի տականք, որը նույնիսկ իրավունք չուներ ինչ որ ռեստորանում զուգարանի դուռ բացեր փակել։ Ես ես ասում եմ ես ամենը, եւ սրան տեսնելով, ոնց կարելի է, երբ որ Եվրոպա կամ այլ տեղ է գնում, նրա այն թուլամորթ իրավիճակը, նա այդ թուլամորթ իրավիճակը չի ընդունում նրա համար, որ ինքը թուլամորթ է, նա ընդունում է, որ դուք հայերդ եք թուլամորթ, մենք հայերս ենք թուլամորթ, եւ Հայաստանի քաղաքացի, քաղաքացի, ոչ թե ազգ, ես ամենը խեղաթյուրելով, ես նորից եմ կրկնում, ես եկեղեցու հետ կապ չունեմ ընդհանրապես, 14 տարեկանից հրաժարվել եմ դրանից, ոչ թե հրաժարվել եմ նրա համար, որ չեմ սիրում կամ վատն է, ոչ, Հայաստանում գտնված ժամանակ եկեղեցիներ եմ գնում, դիտարկում եմ, քննարկում եմ ամեն ինչ, դրա համար չէ, այլ նրա համար, որ իրականության հետ դա ընդհանրապես կապ չունի, բայց քանի որ ամբողջ ազգը ընդունել է դա որպես պետական կրոն եւ մեր փրկության ձևը, ապա ոչ ոք իրավունք չունի նրան հայոյելու, եթե հայոյելու իրավունք էլ ունենա, ոչ թե հայկական եկեղեցին, այլ կեղծ աստվածաշնչին, ես իրավունք ունեմ, քանի որ ես կարող եմ ապացուցել, որ ինչպես է տեզերքը կամ երկիր մոլորակում մարդը առաջացել, դուք իրավունք չունեք դրան, եւ ես խլալալոշ անձնավորությանը, այս տականքին պետք էր անմիջապես վերջ դնել հենց այն ժամանակ, երբ որ կաթողիկոսին էր վիրավոր, կաթողիկոսը իմ աշխի լույսը չէ, ոչ էլ որևէ բանական, բայց նրանք իրենց գործն են կատարում եւ ազգը սիրում է այդ ամենը, եթե ազգը սիրում է, մենք պարտավոր ենք, նաեւ եթե չենք էլ սիրում, չխոչընդոտել նրանց սիրելը, բայց սրանք հատուկ ծրագրով եկած են, դա անգլիական այն կեղտոտ ծրագիրն է, որը մշակվել է եւ ուղարկվել եւ Թուրքիա եւ Ադրբեջան, որից սնուցվում է սրա երակները, եւ սա արտահայտում է այն խոսքերը, որը անգլիացի կուզեին մեր նկատմամբ արտահայտել, նույնը Էրդողանը, նույնը Ալիևը, ձեզ թվում է նրանք չեն հասկանում իրականությունը որն է, կամ խելացի մարդիկ աշխարհում չեն հասկանում իրականությունը ինչ է, բոլորն էլ գիտեն, նորից շեշտել չլինի, Սադամը ինքը հենց ամերիկյան ռեպորտյորին պատասխանեց, որ այս աշխարհը ջունգլիներ է, ով ուժեղ է, նա էլ ճիշտն է, ես ոչինչ չունեմ սխալ կատարած, ես կատարել եմ իրենց սրահանգները եւ իրենք են այդ ամենը կատարել, խնդրեմ ստուգեք, եթե ես դա ունեմ, նույնը այսօր Հայաստանում, սա Ադրբեջան է, արևմտյան Ադրբեջան, եւ Հայաստանում լուր են ամեն մեկը, եւ Եվրոպան է լուր, դուք մեկ կարծի, որ Եվրոպան դա ինչ-որ մի դեմոկրատական կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները, դա դեմոկրատական երկրներ են, աշխարհում բոլորն էլ վասալներ են անգլիացիների, բոլորը, սա պետք է հասկանայիք հայերդ, ընդմիշտ, եւ եթե Հայաստանում այս տականքի փոխարեն
Թեկուզ Դեմիրճյանը նստեր հենց առաջի օրերից, որը ես կասկածեցի, թե նա ինչի ինքը առաջ չեկավ այլ այս տականքը, ապա եւ գիտությունը եւ տեխնիկան կզարգանար, եւ այսօրվա գիտության եւ տեխնիկային համարժեք այնպիսի սարքեր կունենայինք, որ աշխարհին մենք մեր կամքը կթելադրեինք։ Սա ինձ համար հանդիսանում է իմ առաջին թշնամին. Թեկուզ թուրքերը և ազերիները ամբողջ հայ ազգին կոտորեն, միայն ես մնամ և ինձ ասեն, ունես մեկ զենք, որով կամ պետք է բոլոր թուրքերին ու ազերիներին վերացնես կամ սրանք, ասեմ, ես սրանքը վերացնեմ։ Ինչի համար, քանի որ սա սպանեց մեր երկիրը, սա դրեց հիմքը մեր երկրի սպանման, և սրա ես տականք Լենինգրադյան փորնիկը, որը նրա հետ միասին Հայաստանը տանում են կործանման այս իրենց աշակերտի օգնությամբ։ Եվ այսօր, եթե կան իրականում Հայաստանում վրեժառուներ, որ ինչպես անգլիացիներն են նշում, միայն ասալան կանգնեց վրիժառության, քանի որ մենք դրդեցինք նրանց, իսկ այսօր Հայաստանում չկան վրիժառուներ, քանի որ այդ ազգի պետն էլ չէ կմահանան, կսատկեն, թե չոքեչոք կապրեն, և դա ճշմարտությունն է, դա ճշմարտությունն է, քանի որ սրա տունը էլ, սրան էլ ամենտեղ հազար մարդ է հանդիպել և հանդիպում է, և թեկուս սրան սատկացնելը շատ հեշտ է, թեկուս էս երկուսը, ինչ որ ձևով երկուսի հետ խնդրեին հանդիպում, քանի որ կմաքրեին իրենց վրայից նաև այն կեղտը, որ նրանք ԿԳԲ-ի գործակալ են, սրանց էլ կարող են ոչինչ ասնել, սրան էլ կարող են ոչինչ ասնել, և այսօր սրանք փախչելու են Իսրայել, ասեմ, Նիկոլը փախչելու է Թուրքիա, մնալու են այս տականքները, որոնք սրանք իրենց ասած հաջատ են, այս հաջատները իրենց գործը կկատարեն, և դրանից հետո, երբ որ ազերին թուրքը ներկխուժի Հայաստան, կոչինչանա, այդ պահին աշխարհում մեկ այլ ինչ-որ բան կստեղծեն, կամ աշխարհը լուրկ կլինի, քանի որ Անգլիան ու Ամերիկան չեն ցանկանում դա, որ աշխարհը սկսի խոսել, որ Հայաստանում մորթ է գնում կամ հայերին մորթում են, ձեզ ինչ է թվում 15 թվականին կամ դրանից առաջ, հետո մարդիկ չէին տեղաշարժում, չգիտեին, որ այսպիսի բան կա, հրանք չունեին, չէին խոսում, եթե վաղը հրանք ստանան, որ պետք է Արցախը հայկական է, ազերիները պետք է հանձնեն, ամբողջ Եվրոպան մի մարդու նման, եթե 1000 թերթ ու հեռուստադրություն ունեն կամ 1 միլիոն, բոլորն էլ այդ մասին կխոսեն, հիշեք ու հասկացեք, աշխարհը ավելի հեշտ է, քան դուք եք մտածում, բարդացնում ես ամենը, և տեսրքն էլ է շատ հեշտ, բայց բարդ են ձեզ բացադրում, որպեսզի չհասկանաք, այստեղ էլ են ձեզ բարդ բացադրում, որ սրանք իրենց գործն են կատարում, բայց սրանց արածը սա գործ չի, ամեն մի երկրի բնակչության համապատասխան պետք է դիմեիք ԱՄՆ-ին և Եվրոպային, ինչեք Նիկոլին գումար տալիս ոստիկանական զորքերը շատացնեն, ինչը սրանց հետևը փրկելու և Հայաստանը քանդելու, որպեսզի մենք ի վիճակի չլինենք պաշտպանել, պետք է խոսել այդ մասին, պարզ գնալ նրանց դեսպանատների դեմը, թեկուզ միտինգ անելով ասել, որ նրանք էլ հասկանան, աշխարհն էլ հասկանա, մի քանի տեղ էլ դա տարածվի, և թեկուզ հենց ԱՄՆ-ում տարածվի, որ գիտենք, որ դուք եք, Անգլիայում տարածվի, գիտենք, որ այս սրիկա, դու ես ես ամենի հետևը կանգնած, պատվիրատուն դու ես, և ես հաջատները միայն կատարողներ են, եթե դա չեք անում, ապա ումից ինչ եք պահանջում, Ալիևը 10 սանտիմետր ես կոմ կտա, թե 20 սանտիմետր են կոմ, սա հարցի լուծում չէ, այսպես թե այնպես, եթե որոշել են, որ չեգ լինելու, բայց գոնե պատվով ասեք, որ եթե չենք լինելու, ապա մարդ գտնվի,
այլ ձևով կատարի, ոչ թե բորինների միջոցով կատարի։ Սա պատվի հարց է։ Բահը դա վատ բան կամ ինչ-որ սարսափելի բան չէ։ Բոլորս էլ ծնվել ենք և ամեն մեկը կարող է մի ամպլիտուդա ապրել, մյուսը այլ ամպլիտուդա ապրել, այսպես թե այնպես էս աշխարից գնում ենք ոչինչ չտանելով, միայն թողնում ենք մի քանի ոսխոր էս աշխարում և միայն թողնում ենք հետ պատմություն։ Իսկ այսօր 54,000 տարվա երկրի պատմությունը Նիկոլը դարձնում է հենց այսօրվանից սկսենք հաշվել։ Քրիստոսն է հենց այսօրվանից պետք է հաշվել Հայաստանի ճակատագիրն ու Հայաստանի օրացույցը։ Չմոռանամ ասել, երբ որ գնաք Անգլիայի դեսպանատուն, ասեք, որ 5246 թվականին 54,000 ներեգություն, 642 թվականին, դա մեր առաջին և մեր հիմնական օրացույցի տարեթիվ է, և եթե այսօրով հաշվենք, Քրիստոսից մինուս 722 տարի առաջ ձեր թագավորը և մեր թագավորը կնքել են պայմանագիր, որ Հայաստանը գոնե պետք է գտնվի այս տարածությունում։ Այս տարածությունում պետք է Հայաստանը գտնվի այստեղ։ Հիմա ավելի մանրամասը կնշեմ, որ եթե գնում եք այդ դեսպանատուն, այդ ամենը ասեք, որ Հայաստանը պետք է գտնվի հենց այս տարածությունում, այսպես։ Իսկ Բյուզանդան ինչի ստեղծեցին անգլիացիք, մի քիչ հույները, մի քիչ հայերը, և այս մասն էին միայն հայերը, որպեսզի հետագայում այսօր էլ թուրքերն ասեն, մենք Բյուզանդիայի հետնորդներ ենք, ինչպես թուրքերն են ինչ-որ բանի հետնորդներ դարձել արդեն։ Ճշտեք ամեն ինչ, խոսեք, եթե պատվիրատուին չես ասում, որ գիտենք դու ես, ամեն պատվիրատու ունի նաև իր վախի ձևը, իմանալով հանդերձ, որ ինչ-որ տեղ, եթե մեզանից մի երեխա էլ մնացել է, որին բացատրվել է, կմեծանա և այդ վրեժը կլուծի։ Իսկ այսօր ընկել եք Ոչխար Ալիևի կամ Էրդողանի կամ Պուտինի հետևից, նա ես ասես, նա ես ասես, նա ես գրես, նա ես ասես, ինչ, դրանով ինչ է։ Ես նայում հետևում եմ ձեզ կամ Բագրատը կամ դուք, սա ժամանակի կորուստ է և Նիկոլին ժամանակ է տրվում, զբաղվել եք հիմել Բագրատով, որ Նիկոլը մի կողմից երկիրը տալիս է, մի կողմից էլ Բագրատը սկսում է ձեզ աղոթել, հիմա էլ աղոթենք, վաղ ինչ է համար եք աղոթելու։ Կամ այդ մարդուն ասեք կոնկրետ քայլեր, կամ վերջացրեք այդ ամենը ու անցեք զենքային հարվածների, այլ ճանապարհ չունեք, այսքանը։